Dere kommer gale morgen. Kan du med Bajerski? Jeg sa, dere er en sak. Og det er ikke helt sørre her i kommet. Og litt enn han tatt vare med Marsomheim. Han tatt litt sørre vare med. Vrama har du karasun og hink hazard talua. Vrama. En naron, ire karisun hazard talua. Սերոժիկ բանը քիչ է։ Դու են քան տալու են, են քան կանը, հը, լիքնա էլի։ Լաշիկ նոքնը մամ։ Ադո, Ռուսաստան։ Չէ, Գերման։ Մտա փոն են, են աստաց հասը նիսյա տալիս, նիսյեն պագմ են ժողորդի։ Նորից սկսում նիսյանիլ, են ինչ փողենը ստանը, որ դանք էլ ապրեն։ Դու ասաց մերը ոստ են ապրիլ, հետա հետ ասա, որ ոչ ֆոն կա, ոչ մոշ կա, այս տարել ենքան շատ չկա շուրթ հատավ։ Թոշակով չեն կարա ապրին։ Բաներ կան, այդ ինչ շոշակ աստանում, մինը կա 18,000 աստանը, մինը 19 դա փողա։ Վացուն երեք տարեկան արդեն որ թոշակի համար դիմում են, նրանք պետք է ունենան առնվազն 10 տարվա ստաժ։ Ունենք, որ 10 տարին չի բավականացնում, կամ մի 2 տարի է պակասում, կամ նույնիսկ ամիսներ, նույնիսկ օրեր պակասող թոշակառուներ ունենք, որոնք 10 տարվա շեմը չեն հաղթահարում և չեն կարողանում տարիքային թոշակի գնալ, նրանք թոշակի իրավունք ձեռք են բերում 65 տարեկանում և ստանում են նրանց դեպքում կենսաթոշակ բառը չի կիրառվում, կիրառվում է սոցիալական նպաստ բառը։ Պատերազմի երկրորդ խմբի հաշման դա մի համար սահմանված է և երկրորդ խմբի հաշման դամի և ինքը իրավունք ունի նաև, եթե իր աշխատանքային ստաժը ավելի բարձր է, իրավունք ունի իր ընտրությամբ ընտրել աշխատանքային ստաժով թոշակ։ Հիմա բացի իր ստաժից, որը որ նույն հաշվարկով ասենք 30 տարվա դեպքում 37,000, 40 տարվա դեպքում 40,000, բացի դրանից նրանք ստանում են նաև ամենօրյա, ամենամսյա պատվովճար 50,000 դրամ և նախկինում տրվող տրանսպորտի և էլեկտրաէներգիայի այդ ծախսերի համար 12,000 դրամ։ Այսինքն, եթե առանց դիտարկում եք տվյալ հարինական պատերազմի վետերանի ստացած գումարը, 100,000-ը գերազանցում է։ Հիմա մի քիչ հարաբերական է, ում գումարն է հերիքում, ումը չի հերիքում, բայց պատկերը սա է։ Մենք չենք հավատում ձեր քիչ։